Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ։ Եթերում արեմցյան Հայաստանը հերոստատեսության լուրերին հերթական թողարկումն ասորվա ծրագիրն է։ Բաքու բաղվող հայգերին ռազմագերին է ճնցեղասպանության զոհերին՝ Լուիս Մորենո Օկամպո։ Արևելյան Հայաստանը պայմանավորվածությունների յուրամասը անումა ու նույնեն Թուրքինանայ սпасում Ագնա։ Պատմական անցյալն հողումներից ցանոթացիկ այդ իրողությունների բաքվի դասագրքին են դույս։ Գարդման Շիլվանա Խճեվան։ Արևելյան Հայաստանը ատիրին կատար հնավայรี վիշապակալերը ընդգրկվողն ՅՈ տական ցանկումը เบрдзоրա պարկի հոշահամալիր գրոսմայստեր հայկ մատիրոսյանը արծաթե մեդալան ավաճալ շախմատի միջազգային մրցաշարումը Իջազգային քրեական սուդին առաջվա գլխավոր դատախազ Լուիզ Մորենո-Կամպոն անդրադարձալա Իրանի նախաձեռնությանը վերաաշխարհի հայրին Կոչա արվում համախնվելու մեդիա արշավը սկսել նոյեմբերին Բաքու քաղանալիք Մագիքոպ 29-ի դեմ Բաքու բաղավոր հայերի ներին 5 թողելի պահանջავ ու նպատակադրմամբ։ Ինքը արմենպրեսին տված հարցազրույցում նշалаվեր Իլհամ Ալիևը փորձումա Քոպ 29-ը Բաքվի հեղինակությունը փիծցնել։ Իրան խոսքով տալորինակ ավեր Ալիևը փորձումա տա ներգայան քաննաքին ռազմական քաղաքական ռեկավարությունը Շեշթալա Բաքուն ցեղասպանությունը իրականացրալ Արցախ։ Նաչինա Միջանցքը միակ ճանապարն այլեր վերավ Արցախա ժողովրդը Կաֆելիստինալ աշխարհին հետ։ Ճանապարը բլոկադի մեջ գցելը Բաքու մարդկանց մեկուսած հրալա ուտիպալայեն թարկվել Յուրան։ Իսկ ինքնին չէլ Բաքուն բազմից ասացելալ վեր պատրաստումն ոչնչացնել Յուրանց։ Ես ամենից բարձրը տերնում վերսած ցեղասպանությանը, նշала ինքնալ ի հնացկա մարդկանց բռնի տեղահանությունն է լա ցեղասպանության տեսակ, ինչը իրավաբանորեն սա մանվազա ցեղասպանության կոնվենցիա։ Լուիս Մորենո-Կամպոն այն կարծիքին ա վեր, ի լասի մասին պետք է անընդհատ բարձրացանին ու գործին վեշթալորություն պահպանին։ Լուիս Մորենո-Կամպոն շեշտում ա վեր Բաքու պահվող հայերինն վեշթա ռազմագերիներին, այլ ցեղասպանության զոհեր։ Վերբերման ընդཐարկալ իբր իրանք ցանկանալի Սենա դ Ինքը հույս է հայտնալ վեր Բաքվան նախագահհագիտակցմաբեր կոպ 29-ը խաղաղ պայմաններում անցկացնելի հետի պիտի ազատ արձակե հայ սախ գերիներին Արևելյան Հայաստանը հանձն առյու է Հայաստանը Թուրքիայի միջև հարաբերությունների կառավարման գործընթացի շրջանակում ձերբերված սահմանավորվածությունների կատարման ու Անկարայիցել նույնն է սպասում։ Սրա մասին հայտարարտակին գործើញ նախարարությունն ավելի շուտի Թուրքիա նախագահը բացառալի չէր երկրին հետ համանի բացման հնարավորությունը Երևանն ու Բաքվը միջև խաղաղության գործընթացի դրական ելքի դեպքում։ Գերատեսչության նշանով Երևանը անկախ նախագահ Withdrawal Wilson-ի արբիտրաժային որոշման Անկարայից նույն հանձնարուժությունը նխա� պատրաստակամությունն է ստասում եթեում նաև երրորդ երկրների քաղաքացիների ու դիվանագիտական անձնագրեր ունեցող անձանց հետի ստի կոչված հայ-թուրքական ցամաքային սահմանի բացման հարցում։ Ինչը վերաբերում է հարաբերությունների կարգավորման գործընթացի հարցավ հատուկ ներգացիչների հանդիպմանը, ապա ԱԳՆ-ի մասնավոր հստակ պայմանավորվածության արկայության պարագայում հանդրությունը իրազեկվելու պատշաճ ժամկետում։ Իջեցնինք հալում 2020-ին թվականի դեկտեմբերին Երևանն ու Անկարան հարաբերությունների կարգավորման շուրջ բանակցությունների հետի հատուկ ներգացի ցիշները նշանակակա Բաքվի քաղաքական համակարգը Tiervənը ճկենում իռան քաղաքական առնչնահետությունների տարածման գործընթացում ներգրավել է անաչառությունից ու անկողմնակալությունից չափազանց հեռու գտնվող խոսիչների վերվերացումն Բաքվի այլակերպումն են տարածելի խողավակների։ Սրան մասին բարձրաձայն Գարդմաշիլվանախիջևան համահայկական միությունը։ Օկուպացված Շուշի լազիեգրոտ գլոբալ մեդիա ֆորմը կրկին վերածվալ է հակահայկական արտահայտման հարթակին վերին վախտը ռուս լարագրող Մաքսիմ Շևչենկոն հստանցала Բաքվի իբրև արթարության խոս ակի ձևով մեղադրելավ հավաքական արեկմուտքին։ Բայց չև չենքոն դժվարության բակոմնորոշում իրան համոձვნքների մեջն ու հաջորդի որպես սուտ նարատիվների համոзված քննադատ, ձևավորումա սեփական սուտ նարատիվը Հայաստանը տարածքի պատմությանը ժողովրդագրության մասին չխորշելավ մտնել անգամ Հայաստանը տեղանունների ալախեղման բակվի կոնցեպտների մեջը։ Նյութը շերտմավել ինքը խոսելավ հումանիտար բանակցությունների հնարավորության մասին ու իրան աջակցությունը հայտնելավ։ Բակվի մորանո 1988 թվականի սումգայթ հայության նկատմամբ տեղը նեցած վայրագությունեն անտես մահազային 90-տվականին բակվի հայության ջարդը 1992-տվականի մարաղայ քոտորасնա արհասարակ պատմական գարդնաշիրվան ու նախիջևան հայության էթնիկ զտումներն է բռի տեղահանումն վեր են վերընթանումն շարունակությունն հալամ 20-րդ դարի սկզբից սկսված հայատյած քաղաքականության գործնական իրարման տրանզիտը վեճ մին ու մինչև սորան ռաջերտ պատմական քաղաքական կենհատականի արժանացալ չն արծո բաքունոնի քաղաքական կապ խոստովանելի վերօրինակ հին ժուղայի հայկական գերեզմանատան ոչնչացումը սեփական սոտ նարաձի զավորելի դخر ու փորձա իրալ։ Բա Ամենակարևորը, Բաքուն օնը արդյունք խաղաղական կամ վերականգնելի Արցախա բռնի տեղահանված փախստական տարած մի մի միլիոն գերազանցող հայերի սահ իրավունքն են ներառյալ ետ դեռնալի տնտեսական վնասի փոխհատուցման սոցիալական մշակութային օրիշ հարցեր։ Այս հարցադրումն է առաջ քաշում համահայկական միությունը։ Ուստի Գարդոն Շիրվանախիջևանն դատապարտմամաքսիմ Շևչենկոյ արդարամատությունը սոցիալ նարատիվների շղթման ու նորերի կերտման հարցում։ Խաղորդատան վերջին երկու ամսյա ընթացիկ իրողություն պաթմական անցյալն հղում անելիս ցանոթանալ է դիտողությունների բակվի դասակարգերի ծույց չեղջ ճշմարտությունը նույնքան հազվադեպ է ինչքան ազատությունը այդ երկրում ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության կոմիտեի 46-րդ նստաշրջանը քննարկվał Հավանության առժանոցալ արվելյան Հայաստանակողմից ներկայացված Հայտ՝ Արագածոտնի մարզի Տիրին գետ առնովալի վիշապակարերը ու մշակութային լանդշաֆտը ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգական ցանկում ընդգրկելի մասի։ Նստաշրջանը կինամահ Հնդկաստանա մայրաքաղաք Նյու Դելի հուլիսի 20-ից 30-ն։ Սա ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգական ցանկում արվելյան Հայաստանակողմից գրանցված 5-րդ հայտն է քնդրին խաղակի հնավայրը Երևույքին տաճարը հնավայրը Նորավանքու ամաղուր գետին վերին հովիտը Տաթևավանքը Տաթևանապատը որոտան գետին հովտի հարակից տարածքն են ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկmargելան Հայաստանագրանցված են Սանահին հաղպատի վանքերից միածնի մայր տաճարը եկեղեցինա Զվարթնոց նավայրը Գեղարդի վանքնա ազատ գետին վերին հովիտը Բերձոր քաղաքի արտաքաղաքապետի ฌան արեմյան հատվածմնակ Խաշաթաղաշ երջանո մը հաշ համալիրը գտնում է քաղաքյան հարաբարական հարակից բլրին յերը։ Մեն հոկուպացվածա Բաքվի կողմից Բերձորա հոշահամալիրը կառուցվելա հարեմ խորթային տարիներին ու նվիրվածալ եր հայրենական պատերազմում Բերձոր քաղաքի զոհվածների հիշատակին։ Համալիրը Բերձոր ազատագրական արտերին վախտը զգալիորեն վնասվածալալ։ Ազատագրմանը յետը վեր հոշահամալիրը գտնվելի սալալավերակ վիճակում Խաշաթաղա վարչակազմն որոշումա ընդունել հոշարձ Ալիդե կոչել Փարքի համալիր՝ յուրան պատերին փորագրալ քաշաթաղի ազատագրման վաղտը զոհված հայ ազատամարտիկների անունեն։ Բուն հյուսահամալիրը ցարքվածա 3 հնդարձակիսաշայջան բազալտե պատերից վերընց վրա փորագրված են Արցախյան պատերազմում զոհված ինծարայողների անուններ։ Նոյեմբերի 9-ին ստորագրված Երակոմ հայտարարությունը, եթե Բերձո քաղաքի հաղավոների ներքին սուսշեները վրա հսկվելisենալ Արցախանապետությունում տեղակայված Ռուսաստանան դաշնության խաղապահ ուժերի կողմից։ Բայց 2022 թվականի օգոստոսի 25-ին հնցան Հայ վերնելով հարամպատերազմին վախտը ու հատկապես պատերազմից հետո Ադրբեջան առանձնահատուկ agressիան ուղղված անկախության շարժանի հուշարձանների նախաճկարերին Արցախա հանրապետությունը նախաձեռնել է վերəնշված համարյա սահ հուշարձաների տարհանումը։ 2023 թվականի մայիսին համացัญում շարժանարվող լուսանկարներն արձատարում վերհուշահամալիրը լրիվությամ ոչնչացվала։ Արևելյան Հայաստանը առաջատար շախմատիս գրոսմայստեր Հայկ Մարտիրոսյանը տարала BLCS Festival 2024 շախմատի միջազգային մրցաշարի արծաթե մեդալակիրը։ Տեղեկությունը հայտարարել է Արևելյան Հայաստանան շախմատի ֆեդերացիան, ոսկե մեդալը արժանացավ Վիետնամը ներկայացնող Լե քո Անգլիեմը, իսկ բրոնզե մեդալը վաստակала Հնդկաստանը ներկայացնող Ռամեշ Բաբու Պրագնանանդանը։ Մրցաշարը անցկացվালো հունիսի 13-ից 26-ը Շվեյցարիայի Բիլք հաղաքում մասնակցելն վեց գրոսմայստ Սիրելի հայրենակիցնե, սորվետիes կանընքն նախատեսอัล շնորհակալություն շադրության հետի պնդկացիկ։